Պարոն Բաղդասարյան, Գևորգ Կոստանյանին 48 ժամ են տվել, որպեսզի նա Մոսկվայից վերադառնա Հայաստան։ Նշվում է, որ նախկինում նա մարտի 1-ի գործով որպես ՎԿ հարցաքննվել է։ Այս 1.5 տարվա ընթացքում ինչն է փոխվել, որ թույլ տվեցին նա մեկնի Մոսկվա, այնուհետև որպես մեղադրյալ ներգրավ են գործում եւ ասում են առերեսումներ չեն եղել, հարցաքննություններ չեն եղել եւ չէր կարող ակնկալել, որ այս գործը շարունակություն ունենա։ Գիտեք ինչ, եթե որպես իրավաբան եք արցում քրեական դատավարության գիքին տիրապետող, ապա եք ձեր ասածը այնինչ որ ասում եք մեր պետության քննիչի կողմից գրված է քրեական դատավարության գիքի մեջ, եւ անձին որոշում են կայացնում որպես մեղադրյալ ներգրավելու, նա 48 ժամվա մեջ պետք է հարցաքննվի։ Սա օրենքում է գրված, եւ կարծում եմ ձեր ասած սուբյեկտը պետք է լավ տիրապետեր քրեական դատավարության գիքին եւ նման արտահայտությունները, որոնք ինքը ինչ ասես, պետք է ճանաչեր։ Ինչ վերաբերում է իր ընդդումներին, ինչու չեն կատարել առերեսումներ, պարտադիր չէ քրեական գործով ինչ որ անձի մեղադրյալ ներգրավելուց առաջ անպայման կատարել առերեսումներ։ Առերեսումը կատարում է, երբ որ իր կողմից տրված ցուցմունքներում եւ այլ անձի տրված ցուցմունքում կա էական հակասություն։ Եթե էական հակասությունը չկա այդ ցուցմունքներում, քննիչը կարող է գնահատել այդ ապացույցները, ինքնուրույն որոշում կայացնի իր աշխատասենյակում որպես մեղադրյալ ներգրավելու եւ մարդուն ծանոցի, որ 48 ժամվա մեջ դու պարտավոր ես հարցաքննվել, քանի որ դա օրենքի պահանջն է։ Հետևաբար ոչ մի արտառոց բան չկա այստեղ։ Համարտասանն էլի այդ ամբողջ ծերություն Կոստանյանն ասել է, որ չի պատրաստվում 48 ժամվա ընթացքում գալ Հայաստան, եւ ինքը բացատրել է, որ Ռուսաստանում ունի պարտավորություններ, դասավանդում է, ավելի կարևոր գործեր ունի։ Նաեւ նշել է, որ սա ամանորյա շոու է, որը ամանորին ընդառաջ պատրաստում են իրեն այնտեղից։ Պետք է հասկանանք, թե ինչ 48 ժամը, որպեսզի չշփոթմունքի մեջ լինի։ 48 ժամը հարցակնվելու իր իրավունքն է։ Եթե մարդը չի ցանկանում իր իրավունքից օգտվել, դա այլ խնդիր է, այսինքն ինքը իրավունք ունի 48 ժամվում լսվելու որպես մեղադրյալ, այսինքն եթե իրեն այդ իրավունքը քնիչը չվերապահի, չասի, որ 48 ժամում արձակնեն, դա քնիչը կխախտի օրենքը, սա իր իրավունքն է։ Եթե ինքը չներկայանա վարորդ իրականացնող մարմնի կանչով, վարորդ իրականացնող մարմինը կարող է կիրառել խափանմիջոց, հա, դիցոք միջև խափանմիջոց կանան կընտրելու դիմի դատարան, դատարանում պահխնդրի, որպեսզի միջնորդությամ դիմի դատարան, որպեսզի տվյալ սուբյեկտի նկատմամբ ընտրվի խափանմիջոց կանան, այնուհետև հետախուզում հայտարարի եւ միջոցներ ձեռնարկի իրեն օրենքի ուժով բերման ենթարկել Հայաստան։ Իսկ այն մնավորակում է ասամենը բանձրապես ամանորյա շոու։ Ինչ եք ուզում այդ հարցին պատասխանեմ, ինչի է նա այդպես որակում։ Հավանաբար խնդիրը ստեղ պաշտպանության ընտրելու հարցն է, այսինքն ինքը նման կերպ է որոշել իր պաշտպանությունը կազմակերպել, որենք ասում է յուրաքանչյուր մարդ ինքնուրույն կարող է պաշտպանությունը իր կազմակերպել, այսինքն ստեղ չեմ կարող բռնանալ իր տեսակետին, խնդիրը նայն է, որ այնինչ որ կատարվում է նախաքաղաքական ժամանակ, օրենքից բխում է քրեական դատավարության գրքից, եւ եթե չբխեր, նորից եմ ասում, ես այն սուբյեկտն եմ, որ պատրաստ կլինի ազատ անկաշկանդ արտահայտվել, ասեք գիտեք ինչ, չի կարելի այս մարդու իրավունքները խախտել, որտեղ նմանատիպ մի քանի դեպք է եղել, որտեղ ես տեսել եմ, որ իրոք նախաքաղաքական մարմինը խախտում է մարդու իրավունքները, բայց արտահայտել եմ, որ խախտում է, բայց այդտեղ խախտում չեմ տեսնում։